Կատուները հարթեին են երկը կերքեն են միավ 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 Նորքի ինֆեկցիոնում հիմա բոլորը ծիծաղում Օրինակ դու կարող ես առանց սնունդի ապրել։ Շատ սխալ մարդ է։ Ոնց քաբաբ ասի։ Ինձ սերն ու քնքշանքը կբավարարի։ Հավասարություն եմ պահանջում կանանց։ Նոր պարտվեք է։ Շոտլանդացիները ձյուն բարի 421 անվանում ունեն, ողջույն, մոնք 3-ի յութուբյան ալիքով խելքից դուրս խաղն է։ Այսօր լինելու է ավելի հետաքրքիր, ավելի խենթ ու ավելի անկանխատեսելի։ Մենք մի փոքր խառնել ենք մտքի ուժն ու զվարճանքը, որ հաղորդումը լինի ոչ միայն ինտելեկտուալ, այլև անսահման հետաքրքիր։ Այսօրվա մեր մասնակիցներն են Ռաֆին, Էվիկը, Էլենչը և Հայկ Ֆրիստայլը։ Ողջույն։ Առաջարկում եմ, որ մի անգամից ձեր թիմի համար անուններ որոշեք։ Որոշել ենք մենք, կարող ենք առաջին ասել։ Օհո, շատ լավ, լսում եմ։ Էլենչի Շան Պատվին։ Շան, Պատվին, Պատվին։ Փադին։ Իսկ դուք։ Մենք էլ հակադարձելով իմ Շան անունն ենք։ Շատ լավն է։ Լեո։ Լեո։ Շատ լավ։ Իսկ մենք հիմա կծանոթանանք խաղի կանոններին։ Առաջին փուլում մասնակիցները պետք է գուշակեն բրիտանացի գիտնականների տարօրինակ հայտնագործությունները։ Յուրաքանչյուր հարցի համար տրվելու է 4 տարբերակ։ Եթե թիմը միանգամից է գուշակում պատասխանը, ստանում է 3 միավոր։ Եթե սխալ, մյուս թիմն է հնարավորություն ստանում պատասխանել նույն հարցին և ճիշտ պատասխանի դեպքում ստանում է 2 միավոր։ Եթե նրանք էլ են սխալվում, կրկին հակառակորդ թիմն է պատասխանում և գուշակելու դեպքում ստանում է 1 միավոր։ Պատասխանելու համար թիմերը կունենան 30 վայրկյան։ Ես առաջարկում եմ, որ դուք չինգաչունգի միջոցով որոշեք, թե ով է առաջին սկսելու խաղը։ Չինգաչունգ։ Մենք գնացինք։ Էսի ոչինչ, էսի ես էի։ Ես պատրաստվել եմ։ Ուշադիր։ Բրիտանացի գիտնականներն ապացուցել են, որ այդպիսի հատկանիշով մարդիկ ավելի խելացի են։ Առաջին տարբերակ ցածրահասակ, երկրորդ տարբերակ ալարկոտ, երրորդ տարբերակ մեծամիտ և չորրորդ տարբերակ մեծ քթով ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Ում ալարկոտ, որովհետև իրանք կարճ ճանապարհներ են գտնում։ Եթե ճիշտ պատասխանեք, գիտեք ստանալու եք 3 միավոր։ հասկացա։ Դուք էլ Ցածրահասակը բացառում ենք, առանց հեյթ անելու ցածրահասակ։ Մեծամիտն էլ ինձ թվում է։ Հակառակը այդ կխանգարի էլի։ Ցածրահասակ, բայց Չնայած թե ցածրահասակ։ բրիտանացի գիտնականներն են, ենթադրում եմ ալարկոտ։ Հիմնվելով այն ինֆորմացիայի վրա, որ իրանք կարճ ճանապարհ են գտնում։ Մենք ժամանակը սպառված է պահպանում ենք մեր պատասխանը, որ ալարկոտ մարդիկ են, քանի որ իրենք ավելի հեշտ པարզ տարբերակներ, խելամիտ տարբերակներ կգտնեն հարցը լուծելու։ Հասկացա, ընդունեմ պատասխանը։ Ընդունելի։ Միանգամից 3-0 պատասխան։ Շատ հեշտ է։ Հետազոտությունն անցկացվել է 60 մարդու շրջանում, որոնց ակտիվությունը ստուգելու համար նրանց ֆիթնես շղթաներ էին ամրացրել։ Ըստ ուսումնասիրության ալարկոտ և պասիվ կյանքի սիրահար մարդիկ ավելի շատ են հակված մտորումների գիրկն ընկնելու։ Դրան հակառակ այն մարդիկ, որոնք չեն սիրում շատ մտածել, արագ են ձանձրանում, իսկ դա լրացնում է ֆիզիկական ակտիվությամբ։ Երկրորդ հարց։ Բրիտանացի գիտնականներն ապացուցել են, որ դա հազի դեմ լավագույն միջոցներից է։ Ինչ է։ Սպորտը, էքստրեմալ կարուսելները, ծիծաղը, թե տարածքում ծաղիկների առկայությունը։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Հազի դեմ։ Դու սպորտով որ զբաղվում ես։ Սպորտը չէ, սպորտը հա, էքստրեմալ։ Իսկ մինչ մասնակիցները կգուշակեն, կտանջվեն, դու ինձ մի լսի։ Դուք մեկնաբանության դաշտում գրեք ձեր տարբերակները։ Մնաց Ավելի շատ ես հազիվ։ 10 վայրկյան։ Տարածքում ծաղիկների առկայություն։ Ծաղիկները հակառակը կարող ավելի շատ հազամարդու ալերգիա ունենա։ Ինչ-որ գոռալով։ Վատանա։ Մինիմալ ծիծաղը կամ էքստրեմալ։ Պատասխան։ Մենք ենթադրում ենք ծիծաղը, որովհետև գոնե ասենց շունչդ բացվում է ինչ-որ ձևով, այդ սպորտը չէ։ Ընդունեմ Հա, պատասխանը։ ընտրում ենք ծիծաղը։
Ճիշտ է ձեր պատասխանը։ Ասում եմ, Հաշիվը լսի։ 3։ Նոր դու հազի դեմ պայքարեցի քո։ Հենց հիմա բոլորս հազի դեմ ենք Ես էլ պայքարում։ չին պատկերացնելով ընտրեցի, էլի։ Ծիծաղելի տեսանյութերի դիտումը ըստ ուսումնասիրության զգալիորեն նվազեցնում է հազը։ Ծիծաղս բրիտանացի գիտնականների թույլատնում է շնչուղիները, որոնք դրական են ազդում առողջության վրա։ Այնպես որ երբեք մի զսպեք ձեր ծիծաղը։ Նորքի ինֆեկցիոնում հիմա բոլորը ծիծաղում։ Մտնում ես հա։ Անցնում ենք երրորդ հարցին։ Ուշադիր։ Ըստ բրիտանացի գիտնականների ուսումնասիրության կանայք 23%-ով դա ավելի շատ են անում, քան տղամարդիկ։ Իսկ ինչ են նրանք ավելի շատ անում։ Առաջին տարբերակ սիրահարվում, երկրորդ տարբերակ հեռախոսով են խոսում, երրորդ տարբերակ վեճեր են հրահրում եւ չորրորդ տարբերակ քորում են ձեռքերը։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Հեռախոսով խոսալը ակնհայտ է, շատ մտածում կարող է դրանով մեզ փորձում են մոլորել։ Ինձ թվում է ձեռքեր են քորում, որովհետև անհեթեթ հայտնագործությունն է, այսինքն այդ անհեթեթ բան է գիտնականների կողմից, վեճերը միանշանակ է։ Քեզ Սիրահարվում են բոլորս։ Կանայք ավելի կոմպրոմիսային են, ավելի Ես ընտրում եմ քորում ձեռքերը։ Խոսեն ինչա խնդրում օրենս լսենք հեռախոսով խոսալը շատ ակնհայտ է։ Ժամանակը սպառված է պատասխան։ Մենք մի փոքր անհամաձայն ենք, բայց քանի որ Ռաֆին ջենտլմեն է եւ ես էլ բրիտանցի գիտնական։ Ինքն էլ ձեռքերն էր քորում։ Մենք այս անգամ կընտրենք հեռախոսով խոսելու տարբերակը։ Հեռախոսով խոսում։ Պատասխանը սխալ է։ Իրեք Դուք ժամանակ ունեք մեկ հնարավորություն Վեճեր հրահրում։ Էլեն։ Չէ, մի րոպե, 30 վայրկյան մտածիր։ Եթե ճիշտ պատասխանը կստանաք 2 միավոր։ Չեմ լսում։ Ես ասում եմ ինչ ուզում ասի։ 20 վայրկյան ունեն քորում ձեռքերը։ Եթե ճիշտ պատասխանը մի րոպե։ Երեխեք կանայք երբ են քորում Սիրահարվել, ձեռքերը։ կարող է սիրահարվել։ Չէ։ Ես Վեճեր են սիրահարվել հրահրում, կնիկները կռիվ են, չէ՞ անդադ անում, Պատահեք է։ Նոր ասում էիր տղամարդիկ։ Նայ 20 վայրկյանում ձեռը Քորում քորում ձեռքերը։ Քորում ձեռքերը, ներվայն են, էլի մի քիչ։ Լավ էլի։ Ժամանակը Քորում սպառված է։ ձեռքերը։ Վեճեր Պատասխան հրահրում։ Քորում, երրորդ տարբերակն եք ընտրում։ Վեճեր հրահրում։ այո։ Պատասխանը սխալ է։ Քորում է։ Դուք Լսի ունեք էլի։ եւս մեկ հնարավորություն պատասխանելու համար։ Ես Չգիտեմ, ինձ մի հարցրեք։ Ես ասեմ, չէ, ես չեմ կարծում սիրահարվելու մասին, հա։ Ես կարծում ձեռքերը քորելու տարբերակն է, որը ի սկզբանե առաջարկում էի։ Այո, դրա համար մեկ պատասխանն է քորում ձեռքերը։ Քորում ձեռքերը։ Հաշիվը 4-3։ Անցնում ենք 4-րդ հարցին։ Բրիտանացի գիտնականները հերքել են կենդանիներից մեկի եւ դրա սիրելի ուտելիքի մասին վաղուց գոյություն ունեցող համոզմունքը, որ տարածված կարծիքն են նրանք հերքել։ Առաջին տարբերակ, որ արջերը մեղր են սիրում, երկրորդ տարբերակ, որ գայլերը ոչխարի միս են սիրում, երրորդ տարբերակ, որ կատուները մկներ են սիրում եւ չորրորդ տարբերակ, որ մկները պանիր են սիրում։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Որտեղ օրինակ կատուները հաստատ մեկներ են սիրում, այդ չեն կարա։ Հա, տեսել եմ ինտերնետում։ Իսկ ես սպասելու եմ ձեր խելքից դուրս մեկնաբանությունների։ Ես կարդում եմ իդեր։ Ինչ ես մտածում։ Գայլերը ոչխարի միս հաստատ։ Հաստատ սիրում եմ, բայց դա սոված Մեկները պանիր սիրում են։ Մնաց 10 վայրկյան։ Արջերը մեղր։ անկա պետք է ռանդոմ եկան, որտեղ սաղերը փաստացի։ Ժամանակը վերջ, ես սպասում եմ, երբ է ժամանակը վերջանալու։ Պատասխան։ Գայլերը ոչխարի միս։ Լավ, հայկին։ Արջերը մեղր են սիրում։ Պատասխանը սխալ էր։ Ասում եմ, չէ, ես գիտեի։ Երկրորդը։ Դուք ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Քանի որ հերքվեց Իրան իրանքի սխալ պատասխան։ առաջին տարբերակը, ես հակված եմ երկրորդ տարբերակին եւ ինչ ես կարծում։ Ուղղակի ոնց Գիտես ինչն է հա ինձ գայլերը օքեյ գիշատի չեն, բայց կարող է նենց չի որ հենց իմենը ոչխարի միս են սիրում են։ Իրանք sense գալիս են sense վատ բաներ են անում, չեն ուտում գնում են։ Չեն ուտում ոչխարի։ Սկտում են ոչխարներին։ Ապրես։ Նորմալ գայլը կուտամ։ Կամ սառանը բացում են, ուրիշ միս կա, ուրիշ միս են ուտում, ոչխարի չեն ուտում։ Այդ որոշման Մարդը քյաբաբ է սիրում։ ես Մտածա պատասխանելու։ այո, ես վերստեմ։ Այո, ես Ջահը ես վերստեմ եւ Շատ լավ, պատասխանեմ, լսում մենք եմ։ ընտրում ենք երկրորդ տարբերակ, որ գայլերը ոչխարի միս են սիրում։ Պատասխանը սխալ է։ Դուք եք սխալ պատասխանել, ուրախանում եք։ Մեկները Մեկները բանից չեն սիրում։ Հնարավորություն, եթե դուք հիմա ճիշտ պատասխանեք, գոնե մեկ միավոր կստանաք ու հաշիվը կհավասարեցնեք։ Տիկյանքում։ Ես տեսել եմ ուտելուց։ Ծամում է։ Ես էլ եմ կերել ինչի մասը։ Լավ են մուկը ինչ Մի հավորուտի անգամից կատում, ալոր կուլ չէ։ են տալիս։
հենց մուկը ուտում են։ Ուղղակի երևի սխալում ա մկան հետ։ Քննարկումները։ Ես ընտրում եմ կատուները մկներ։ Արի, ուզում ես թիմակցիդ հետ, Թիմակից ինչ ես ասում արևս։ Ես մեկները պանիր են սիրում։ Մկները կուտեմ պանիր, ինչ ա եղել, մեր տանը քրիսերի մոտ է մկերով պանիրը։ Բայց կատուն չի ուտի պանիր։ Մուկ։ Որքան ցեստալի պատասխան։ Ժամանակը։ Ես եմ ընտրում, կատուները մկներ են սիրում։ Ընտրում ենք երրորդ տարբերակը։ Ճիշտ է։ Սխալ է, հաշիվը 3, հաշիվը նույնն է մնում։ Իրականում, ըստ գիտնականների, մկները ուրիշ մթերքների նկատմամբ ավելի, այսպես արտահայտված, սերուն են։ Իսկ նման համոզմունքը շատ դեպքերում եկել է մուլտֆիլմերից։ Հաշիվը այս պահին 4-3 է, իսկ մենք շարունակում ենք, անցնում ենք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում մասնակիցները պետք է գուշակեն տարօրինակ հայտնագործությունները, որոնց համար տարբեր երկրների գիտնականներ, գրողներ, քաղաքական գործիչներ Շնոբելյան մրցանակի են արժանացել։ Խաղը սկսելու է հաշվի մեջ պարտվող թիմը, հավասար արդյունքի դեպքում այն թիմը, որը առաջին փուլում երկրորդն էր պատասխանել հարցին։ Սկսում ենք երկրորդ փուլը։ Հիշեք, երբեմն լավագույն պատասխանը հենց ամենաանսպասելի տարբերակն է։ Արդեն 30 տարուց ավելի Նոբելյան մրցանակին զուգահեռ շնորհվում է դրա հակամրցանակը՝ Շնոբելյան մրցանակը, որը շնորհվում է տարբեր բնագավառներում սրամիտ ու արտասովոր հայտնագործությունների համար։ Իսկ խաղը շարունակում ենք պարտվող թիմի հետ։ Առաջին հարցը հենց իրենց ենք ուղղում։ 2000 թվականին Պիզայի համալսարանի մի խումբ գիտնականներ Շնոբելյան մրցանակի են արժանացել, քանի որ ապացուցել էին, որ այդ զգացումը որևէ բանով չի տարբերվում նևրոզից։ Որ զգացումը։ Սիրահարվածությունը, խանդը, նախանձը, թե հարստանալու մոլուցք։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Շնոբելյան, այսքան շատ որ էպիկ բան լինելու անհավանական պատասխան պետք է լինի։ Սիրահարվածությունը հաստատ դժվար նևրոզին մոտիկների, որտեղ դա ավելի շատ լավ զգացողություն է, դրական էմոցիա է։ Օրինակ ձեր մոտ 4 տարբերակներից հարստանալու մոլուցք։ Ես նախանձն եմ հարստանալու մոլուցքը ես չեմ կարծում, որ բանը ինչ որ վատ էմոցիա է, չէ՞։ Հարստանալու մոլուցքի ունենք բոլորս, չեմ կարծում որ նևրոզ է։ Խանդը կամ նախանձը։ Ժամանակը սպառվեց պատասխան։ Այս անգամ ես եմ ասում։ Բայց խանդ այդ զգացումը Եթե չպատասխանեք, միանգամից իրենց եմ տալու ժամանակ, որ մտածեն պատասխան տվեք։ Խանդը։ Ընդունում եմ խանդը որպես պատասխան։ Պատասխանը սխալ է։ Դուք ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Մեզ 30 վայրկյան պետք չի։ Թողեք էլի։ Իրականում, քանի որ Ռաֆին թունդ սիրահարված է, Ռաֆին ասում է, հա, դենց նևրոզին բնորոշ սիմպտոմներ ունեմ։ Այսինքն դուք ընտրում եք առաջին տարբերակ։ Պատասխանը ճիշտ է։ Չեմ Հաշիվը 6-3։ Կարդում եմ երկրորդ հարցը։ Քրիս Նիսվանդերը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Շնոբելյան մրցանակի է արժանացել, քանի որ ստեղծել է ծրագիր, որը կարողանում է ահազանգել, երբ դրա վրա կամ մեջ կատու է հայտնվում։ Բայց ինչի։ Առաջին տարբերակ՝ համակարգչի ստեղնաշարի վրա, երկրորդ տարբերակ մեքենայի վրա, երրորդ տարբերակ հեռուստացույցի վրա եւ չորրորդ տարբերակ լվացքի մեքենայի վրա։ Ունեք 30 վայրկյան մտածելու։ Լվացքի մեքենայի մեջ է, որովհետեւ նախ այն մնացածը հասարակ է, էլի մեքենա։ Չմոռանաք ձեր տարբերակները գրել մեկնաբանությունում, մինչ մեր մասնակիցները 30 վայրկյան կմտածեն։ Հաստատ ասենք երևի ինչ-որ դեպքեր ա եղել, որ մեկը գցել է շորել լվացք մեքենա միացրել, չի տեսել, որ ասենք կատուն մեջն է, ցավոք։ Մեկը ասա բարսիկ ուր էս բան մեքենան դες դղկում է մեջ։ Ամեն դեպքում ինձ Ժամանակը սպառվում է, սպասում եմ պատասխանի։ մենք այս անգամ միաձայն ենք եւ ընտրում ենք լվացքի մեքենայի մեջ տարբերակը։ Տեսեք, ոչ մի վայրկյան ավել չենք խլում, պատրաստ, կազմակերպված։ Ծրագրով բացում ես, չէ, ծրագրով Պատրաստ, կազմակերպված սխալ պատասխանեց։ Այո, դուք ունեք 30 վայրկյան մտածելու համար մտածեք։ Եթե ճիշտ պատասխանեք, հիշեցնեմ ստանալու 2 միավոր։ Շնոբելյանը որ տրամաբանության մեջ էր, թե դուրս։ Արտասովոր տարօրինակ ինչ որ Արտասովոր հայտնաբերել։ Այ արտասովորն են, որ մարդու մտքով չի կարող անցնի, որ բացատրում արտասովոր։ Հեռուստացույցի վրա կատուն թռավի ինչ։ Ես մտածում եմ, չեմ ուզում պրոստը հուշեմ իրանց։ Մարշանմա լվացքի մեքենայի վրա։ Բայց գտա մեջ։ Մեջ, թե կուս լավ։ Ամեն օր մտնում Չի կարելի կատվին գցել լվացքի մեքենա։ Մենք Պատասխան որոշեք, կողմնորոշվեք։ Գոնե իմ սխալից դուժենք։
Թե թող մի օր իմ սխալից դժվար։ Մեքենայի վրա։ Մեքենայի վրա սխալը։ Ունեք հնարավորություն պատասխանելու։ 30 վայրկյանը գնաց։ Ստեղծել է ծրագիր, որը բայց տեղնաշարի վրա կատուն կա տեսնում ես, հա, եթե սենյակում չես, հենց այդ է, չէ։ Ճիշտ պատասխանը կբերի ձեզ մեկ միավոր։ Հայ լավն է, ես ճիշտ որոշել էի։ Նայ որ հերոսի վրա կանգնի չի Իսկ որ տեղնաշարի վրա կանգնի, կարա ինչ-որ բաների կպնի։ Այո, ու տեքստ գրի։ Գրի ես ծզվում եմ քեզից, ինչ շփվենք իրար հետ։ Okay, մենք մեր գոլեգաների վերջացավ պատասխան։ Պատասխան առաջին։ Չի ստեղնաշարի վրա։ Հաշիվը 7։ Ճիշտ է պատասխանը։ Էլեն չի ճիշտ էր գուշակել Հայկ։ Նա ստեղծել էր Pose-Sense ծրագիրը եւ երբ համակարգչի վրա կատու էր կանգնում, միանում էր երաժշտություն կամ համակարգիչը սկսում էր արտաբերել քշ-քշ։ Չլինի։ Հեսա հետ ենք բերում էլ։ Անցնում ենք երրորդ հարցին։ Դու հետ չես բերե Հայկ։ Ավստրալացի Էլեն Գրիվը գրականության բնագավառում Շնոբելյան մրցանակի է արժանացել, քանի որ իր գրքերում փորձել էր ապացուցել, որ մարդը սնվելու անհրաժեշտություն չունի։ Բավարար է միայն ինչը։ Առաջին տարբերակ սերն ու քնքշանքը, երկրորդ տարբերակ արևի լույսը եւ օդը, երրորդ տարբերակ ինչ-որ բանի նկատմամբ հավատը եւ չորրորդ տարբերակ ֆիզիկական վարժությունները։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Ես մտածել եմ։ Չէ, բայց արի մի հատ հələ տակ ենք, էլի։ Իրանք պատասխանեն առաջինը։ Չէ, մենք ենք։ Արի մի հատ հասկանանք, հələ հանգիստ։ Ինչ-որ բանի նկատմամբ հավատում ես, դու պայքարում ես։ Հավատում ես, որ բուրգեր ես ուտելու։ Հա, ես հավատում եմ, դու ասես ուզում ես ապրես, շարունակես քո կյանքը։ Ինձ թվում է ինձ սերն ու քնքշանքը կբավարար։ Բայց կողքից հաց ուտել։ Մենք ենք, չէ՞ պատասխան։ Ես ուղղակի կողքից հարցեր եմ Մենք օգնում ենք Ինձ ձեզ։ համար չանցի ժամանակ ես պատրաստ եմ։ Չէ, մենք արդեն բարիշել ենք, մենք Շատ լավ, դե եթե բարիշել եք, խնդրում եմ պատասխանել։ Ես եմ պատասխանել թող Մեկ ժամ խնդրում եմ չմտածեք։ Այս համակարծիք ենք։ Ես մտածում եմ, որ ինչ-որ բանի նկատմամբ հավատը, որովհետև ես տենց ֆիլմ եմ նայել, իրանց տրեները իրանց ասում են, որ դուք ստեղից դուրս եք գալի, դուք ընտիր կյանք եք ունենալու, այդ հավատը իրանց ապրեցնում է։ Սա ժպտալով ասելու է սխալ է։ 30 վայրկյան ունեք մտածելու համար։ Ես կարծում եմ արևի լույսն Իսկ պատասխանը կբերի ձեզ երկու միավոր։ Իսկ դուք չմոռանաք գրել ձեր տարբերակները կամ գրեք թե որ խելքից դուրս հարցը այսօր ձեզ դուր եկավ։ Որ օդ չլինի, կմեռնես մի անգամ։ Արևի լույսից վիտամիններ է ստանում։ Էսպեն երեխուն հանեք Ինչ վիտամինի վրա կարմիր ճառագայթ հա։ Դու ճառագայթ ստացի։ Օրինակ դու կարող ես առանց սնունդի ապրել։ Ես կարամ ֆիզիկական։ Չեմ կարող առանց սննդի։ Մարիամ ջան։ Պատասխան։ Քանի որ ես այդպես ապրել եմ արևի լույսով եւ օդով եւ ինձ լրիվ բավարար ա եղել, նորմալ առողջ մեծանալու համար մենք ընտրում ենք արևի լույսը եւ օդը։ Տարբերակ երկրորդը։ Պատասխանը։ Հետաքրքիր է նույն մեկնաբանությունը, չէ։ 3։ Դե ոչ, շտապ։ Մի անգամ Էլեն Գրիվը համաձայնեց վավերագրական ֆիլմում նկարահանվել, փորձելով ապացուցել, որ կարող է առանց ուտելիքի եւ ջրի ապրել։ Սակայն որոշ ժամանակ անց նրա առողջական վիճակն այնքան վատացավ, որ նկարահանումները դադարեցին, իսկ իրեն տեղափոխեցին հիվանդանոց։ Անցնում ենք 4-րդ հարցին։ Խաղաղության բնագավառում Շնոբելյան մրցանակի է արժանացել նաև Մեծ Բրիտանիայի ռազմածովային նավատորմը։ Նրանք առաջարկել էին գումար խնայելու համար զորավարժությունների ժամանակ իրական արկերի փոխարեն դա անել։ Իսկ ինչ անել։ Առաջին տարբերակ՝ գոռալ բում, երկրորդ տարբերակ՝ ծովախոզուկներով կրակել, երրորդ տարբերակ՝ գոլֆի գնդակներով կրակել եւ չորրորդ տարբերակ ծմերուկներով կրակել։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար, իսկ դուք կգրեք ձեր տարբերակը։ Ուրեմն ծովախոզուկները բացառենք, չեմ կարծում։ Գոռալը չէր լսվի։ Գոռալը չէր լսվի, բայց լավ տարբերակ է։ Որ հետո 3 րոպե չմտածեք։ Լավ է հնչում գոռալը։ Չէ, գոռալ բումը։ Խնդալի։ Ինչի էլի։ Այսինքն ոչ, գոլֆը լինում է, որ հարվածում են ու գնում է ինչ-որ խոտացած հատվածում։ Ոչ էլ պատկասը ձմերուկը ինչ սյուռ կլներ, սա արի ես Պատասխան։ Մրցանակա, ջա, գիշ շատ էպիկը, չէ՞։ Ես գոռալ բում կասեի։
Գորալը։ Հա, ես գորալ։ Մի շամ գոլֆն էիր ասում։ Տրամաբանում էի։ Չվարտերի փոխեց։ Ինձ ականջից Լսում եք ինչ ենք խոսում, համ քանի որ sense բավական մեծ առավելություն կա մեր հակառակորդ թիմի հետ, sense մի քիչ թեթև հումորով վերաբերվենք եւ ասենք ձմերուկներով կրակել, որը հաճախ սխալ կլինի։ Թեթև էլի։ Դու ճիշտ ես կարծում, պատասխանը սխալ էր։ Ունենք 30 վայրկյան քննարկելու մտածելու համար։ Գորալ բումը, չէ՞։ Մենք ընտրում ենք առաջինը, չենք մտածում։ Իսկ քան արա։ Հո, ինչ ունենք կորսել։ Ճիշտ է ձեր պատասխանը։ Ստանում եք 2 միավոր։ Հաշիվ այս պահին 9, 5։ Իսկ մենք անցնում ենք 3-րդ վճռորոշ փուլին։ Երրորդ փուլում մասնակիցները պետք է գուշակեն ԱՄՆ տարբեր նահանգների ու քաղաքների, նաև աշխարհի տարբեր երկրների ամենատարօրինակ օրենքները։ Խաղը սկսելու է հաշվի մեջ պարտվող թիմը, հավասար արդյունքի դեպքում այն թիմը, որը առաջին փուլում երկրորդն էր պատասխանել հարցին։ ԱՄՆ Cape Coral քաղաքում օրենքով արգելված է պարանի վրա լվացք չորացնել։ Եթե այս օրենքը իրականում գործ էր Հայաստանում, մեր պետական բյուջեն հաստատ մեկ օրում կկրկնապատկվեր։ Սկսում ենք կրկին ձեր թիմի հետ։ Առաջին հարց։ ԱՄՆ Ինդիանա նահանգում արգելված է բացել պահածոյի տուփը դրա օգնությամբ։ Ինչի օգնությամբ։ Առաջին տարբերակ՝ կացնի, երկրորդ տարբերակ՝ մուրճի, երրորդ տարբերակ՝ հրազենի եւ չորրորդ տարբերակ՝ կրակայրիչի։ Ունեք 30 վայրկյան արագ մտածելու համար։ Արագ մտածեք։ Ինչ է շատ խնդալու է, բայց մի տեսակ Կրակայրիչը, բայց կրակայրիչը ինչ կարա բեր, ինչո պայթյուն կարա առաջացնի։ Իսկ բանն է Կացնով եք բացում դուք երեքից հետաքրքիր։ Ատամով։ կացնողը հաստատ դժվար արգել էին, մուրճն է դժվար արգել էին։ կացին է դժվար։ Բանն է մնում, հրազենն է մնում կամ կրակայրիչը։ Իսկ կրակայրիչը որը Երեխեք շատ լուրջ են մտածում։ Շատ։ Դնում ես ատա։ Այդ բանը։ Պատասխան։ Ես ընտրում եմ կրակայրիչը։ Կրակայրիչ ընդունում եմ պատասխանը։ Հրազեն եմ ընտրում։ Կրակայրիչներ ընտրում։ արդեն ընտրել եք Պատասխան կրակայրիչ։ ընտրեց։ Լսի մենք։ Դուք ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Մեզ պետք չի 30 վայրկյան։ Մեզ պետք չի էլի 30 վայրկյան, չգիտենք, ենթադրում ենք, մի րոպե ռեժիսորը հուշի ականջից։ Մենք կարծում ենք, որ հրազենն է, ինչ տրամաբանություն։ Ախր իրանք միավորները տենց են հավաքում։ Բացատրեմ ինչու։ Լուր պարտվեք։ Ամերիկյան ենթամշակույթում կա մի բան, որ բոլորը դնում են պահածուներ տարբեր ու հեռվից կրակում են, սխալ կիրառելու համար։ Ժամանակը սպառված է պատասխան։ Հրազեն։ Պատասխանը ճիշտ է։ Դուք հրազեն էիր ասում այ։ Չեմ Հաշիվը հովոտում։ 11, Հերա գորալ։ 5։ Բայց ես ունեմ նաև նվեր։ Ինչի՞ համար։ Կտանեք տուն, Հրազեն։ հրազենով չի։ Ջիմ կորա մուրաբայա։ Շատ լավն է։ Լավ, տանկևիկի։ Միանշանակ։ Ես կկիսվեմ։ Ինձ էլ տայիք, ես տալի։ Մի հատ բրդուճով։ Երկրորդ հարց։ Բայց ինչ ԱՄՆ Մինեսոտա նահանգում արգելված է դա անել, եթե դու մերկ ես։ Քննել, Դե դա։ լողանալ, լողալ օվկիանոսում եւ մեքենա Ես վարել։ ասեմ։ Ընտրեք տարբերակներից մեկը, ունեք 30 վայրկյան։ Դե քնել շատ են իման դու տանը ոնց ես քնում։ Հա, էլի։ Բայց դե տարօրինակ օրենք է հիմա կարող է օրենք է։ Մեքենա վարել։ Դե մեքենա վարելը բոլոր երկրներում էլ այդպես է։ Էլեն սպասի կենտրոնանում։ Օրինակ դու մերկ ինչ չես անում։ Ասա, խնդրում եմ, մերկ ինչ չես անում։ Չեմ լողում օվկիանոսում։ Մեքենա Բայց չեմ։ այլ մենք բլոգերներով Կիպրոս ենք գնաց, երեխեք կային մտան մեկ լողացին, բայց չմտա ես։ Ես էլ Էլ։ Կամ պետք է լինի լողանալ օվկիանոսում, կամ քնելը։ Քնելը սյուր կլինի, Այդ էլի։ պլյոնկը Նա դրամա։ ձեր վեճը ինչով ավարտվեց, խնդրում եմ պատասխանեք։ Ես չեմ ասում։ Էլի ես հաստատում Լողանալ երկով տալն եմ մեր թիմը տապալում։ Պատասխան, Ընտրում քնելը։ ընդունեմ պատասխանը։ Այո։ Ճիշտ է արդեն ջոյ։ Պատասխանը ճիշտ է։ Այո, հաշիվը 14։ Մի վարքան ո՞նց են իմանում, որ ես մերկ եմ քնած։ Չգիտեմ։ Ես չգիտեմ, Ինիկա։ Ինիկ ինչ մտածեցի որտեղից։ Պրոստը մտածեց։ Երրորդ հարցն եմ կարդում։ Կանադայի Մոնրեալ քաղաքում արգելված է հայհոյել այդ լեզվով։ Որ լեզվով։ Անգլերեն, ֆրանսերեն, հայերեն, թե ժեստերի լեզվով։ Ունեք 30 վայրկյան մտածելու։ Հարցը լես ծիծաղոր։ Եթե սա հնչեր օրինակ Հայաստանում, օրինակ Հայաստանում որ լեզվով կարգել էիր հայհոյել։ 1 2 3 հայերեն։ Հա, միանշանակ։
Հաստատ անգլերենով full okay է, սաղը հայհոյում են։ Ֆրանսերենով հաստատ կհայհոյեմ ոնց հաճելի, հայերենը հաստատ։ Մենք պատրաստ ենք։ Լսում եմ։ Ժեստերի լեզվով։ Ժեստերի լեզվով։ Մի վարքյան մեկնաբանեմ։ Կանադայում է, չէ՞, Մոնրեալ քաղաքը։ Անգլերենով այդ ամեն 4 կողմում հայհոյում են։ Ֆրանսերենով չեմ կարծում, որ կարգել էին, երկրորդ լեզուներից է, շատ տարածված։ Հայերենով, ով գիտի հայերենի մասին Մոնրեալում, ով գիտի մարդ ես կարող իսկ ժեստերի լեզուն երևի ինչ-որ տարբեր նշանակություն կարող ունենա այդ բացատրությունները։ Շատ անկապ պատասխան է։ Հա, բայց որ չիմանաս չես վիրավորվի, պրոստը չես հասկանայի չէ։ Ընտրում ենք 4 տարբերակ ժեստերի լեզու։ Պատասխանը սխալ է։ Չեն կարող հայերենով, նա։ Սխալ է։ 30 վայրկյան մտածելու։ Այո։ Դե իմ գործիքով պետք է լինի ֆրանսերենը, որովհետև դե անգլերենը պալիվոն բոլորը խոսում են։ Էլի կանադա հայություն կա, բայց չեմ կարծում հասել ենք։ Ինչքան են հայերեն, որ ասել են չէ, հայերեն ոբշում էլ հայերը շատ են երևի։ Հայերը շատ են։ Բայց ֆրանսերենը սյուր չի։ Բայց մի անգլերեն, այսինքն պրոստը հայերեն կարող չի կարելի։ Այսինքն որ ֆրանսերեն։ Ուղղակի հայերեն։ Հայերեն հենց հայերեն կվիրավորվեն, որ ֆրանսերեն երևի։ Անգլերեն չի կարելի հայեր, ֆրանսերեն կարելի է։ Սենց ժմապել բան ու վիրավորել։ Ու հետո բանը։ Ժամանակը սպառված է, պատասխանն եմ ուզում լսել։ Թող Ռոֆին ասի, ես դժվար։ Ամը բարդ մասը թողեց։ Տղամարդ։ Տղամարդն է։ Որպես տղամարդ հրավիրել։ Մենք կարծում ենք, մենք թե ես եմ կարծում։ Մենք։ Մենք կարծում ենք, որ պատասխանը ֆրանսերենն է, որը այսպես croissant բան ասես, հետո չվիրավորես։ Շատ բարբար է croissant-ը։ Ինչ-որ ասի ճիշտ է, լավն չէ։ Դու ասա։ Ճիշտ է։ Դու ասա։ Այո, ճիշտ է։ Այո։ Հաղթում է ինտելեկտ։ Տեսնես խաղով է հաղթելու։ Հաշիվը 16 5։ Օ։ Ուշադիր։ Ում է Բոլիվիայում արգելված բարերում եւ ռեստորաններում մեկ բաժակից ավելի ալկոհոլ օգտագործել։ Առաջին տարբերակ ոստիկաններին, երկրորդ տարբերակ ընտանի կենդանիներին, երրորդ տարբերակ կանանց եւ չորրորդ տարբերակ գրանցված ալկոհոլիկ։ Հադես մեկ գարիճ Ասենք, ասես կատունի երկրորդ բաժակն է խմել, դու սա գաս դուրս արի, ինչ որ ասում են գնա։ Ասես սա երկրորդն է խմել, տարեկան։ Ինձ որ կատուները հարփեին են երգը կերքեն են միա միա միա։ Բիլի Այլիշի տղա կատուն գնում է տուն, արու։ Կինը ասում է դու էլի խմած դες։ Դե համենայն դեպս հումորային է։ Ինչ որ փիշտ ասելով լավ։ Ամեն ոչինչ չենք կորցնի։ Երկրորդ տարբերակն եք ընտրում։ Այո, ընտանի կենդանիներին։ Պատասխանը սխալ է։ Ոչինչ։ Դուք ունեք հնարավորություն պատասխանելու։ Այսինքն կարա խմել։ Լավ գնացված ալկոհոլիկներին դա էպիկ չի։ Խնդալու է։ Լավ ինչն է խնդալու, սենց են բառը ալկոհոլիկ։ Ոչ խնդալու չի։ Բոլիվիայում, չգիտեմ, կանանց իրավունքների լեվելի վրա են, կարող է մեկ բաժակից ավելին իրոք չէ թույլ դադրում։ Շատ սովորական պարզ պատասխան տվեցիր։ Հարավային Ամերիկա։ Կանանց։ Եկեք պատասխանենք էլի մենք։ Արիամ ջան։ Իսկ թվում է կանանց։ Ոստիկան, բայց ինչի պետք է ոստիկանների մի բաժակից ավել։ Գիտեմ պատասխան։ Հա խնդալու։ Պատասխան հայ, պատասխան։ Ոստիկաններին ասա։ Գրանցված ալկոհոլիկները։ Ոստիկաններին։ Պատասխանը սխալ է։ Ոստիկաններին։ Ոստիկանները, չէ՞։ Ոչ, տարբերակն եմ ընդունել։ Դուք ունեք Հիմա մեկ ոստիկաններ հնարավորություն։ Ավելի абսուրդ կլինի ոստիկաններին, որ գործ առաջ պետք 50 գցենք իրականում կարծում եմ կանանց չեն էլ կարա արկել են մեկ բաժակից։ Այն էլ Բոլիվիայում ասենք, Բոլիվիայում դե կանայք բայց էմանսիպացիա։ պատկերացնես արզվի հենց այդ մի երկրում այդտեղ սյուր օրենք Չեմ Ելի հավատում։ կբռնեն մարդկանց։ իրանց նման չի չէին արել։ Ես իրանց օրենքները անգիր գիտեմ, այտենց չի։ Ոստիկաններին Կարող է զենք ունենան բան։ Օրինակ կանանց շատ սյուր կլներ, էլի կխոսային, կիմանայինք, որ տենց երկիր կա, որ կանանց արկելում են բաժակից ավել։ Ժամանակը սպառվեց լսում եմ ձեր։ եւ մեր պատասխանն է ոստիկաններին։ Եվ ձեր պատասխանը սխալ է։ Չեն կորոկոնը։ Դե լավ, հավասարություն եմ պահանջում։ Բոլիվիայում արգելված է բարերում եւ ռեստորաններում։ Բայց մեկը Շատ Բայց պարզ Սաուդյան պատասխան։ Արաբիան չի որ կանանց իրավունքները ողջ։ Գնա Բոլիվիա։ Ես գնում եմ, ես Չէ Գևարային դագաղության։ Երկրորդ բաժակը կխմես կնկարեք։ Զարային Հաշիվը այս պահին 16-5 եւ ես ուզում եմ ասել, որ Բայց տխուր ես դու, է։ հաղթե։ Շնորհավորում եմ ձեզ։ Սա ձեզ։ Դե ջան վիրավորական կերներ էլի մեզ տային։ Շատ լավն է։ Էդի Գորեն մի քիչ հավաք։ մի քիչ հավաքեք։ Շատ ունենք սա։ շատ լինի քիչ չի։ Տանը կոլեկցիոն եմ ուղղել։ Monk 3-ի YouTube-յան ալիքով խելքից դուրս խաղներ։ Ուզում եմ մեր մասնակիցներին ասել
Շնորհակալություն, որովհետև իրոք շատ հետաքրքիր էր, զվարճալի էր։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, սեղմել զանգակի կոճակը, լայքեք, սրտիկեք ու ընդհանրապես անխնա տարածեք մեր հաղորդումները։ Մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ նոր էմոցիաներով, նոր հարցերով։ Հաջողություն։